Кристаллайн, Амов Джур, Патмакан Ахпюриц. Բարձունեմ, շնորհակալ եմ համաձայնեցիք հեռավարի զրույցին։ Այսպես ամփոփում ենք շփաթը եւ կուզեմ լսել նաեւ ձեր տեսակետը, մասնավորապես կխնդրեմ անդրադառնալ Նիկոլ Փաշինյանի ազգային ժողովում վերջին հայտարարություններին, նորից խոսեց Արցախի հիմնախնդրից, նորից մեղավորել նախկինները, որևէ մեղավորություն չունեն իրենք։ Խնդրեմ։ Նախկինները շատ մեղավոր են, որովհետև նախկինները մի այնպիսի պետություն են կառուցել, որ Փաշինյան Նիկոլի պես դասալիկ անասունը կարողացել է դառնալ տվյալ պետության ղեկավարը եւ կարողացել է այդ պետությունը վարի տալ, հայկական մեկ այլ պետությունը վարի տալ եւ մի ողջ սերունդ ցեղասպանել, այնպես որ նախկինների մասին խոսք չկա։ Ինչ վերաբերում է Փաշինյան Նիկոլի ազգային ժողովի, այսինքն Սամադուրի, ես կփորձեմ Փաշինյան Նիկոլ անունն ազգանման տեղը հետագայում օգտագործել, հանրապես ինձ ելույթ օգտագործել իր բնորոշ բառը, Սամադուրը, դա մարդ է, ով ոշտվում է իշխանությամբ, ճակատագրի բերումով իր դժբախտություն շատերի եւ այդ իշխանությունը սկսում է ծառայացնել կամ իր ազդեցությունը սկսում է ծառայացնել բացարձակապես իր ներքին վախերը, ներքին կեղտոտ բնազները բավարարելու համար, այդպիսի մարդիկ կոչվում են Սամադուրներ։ Եվ Սամադուրը հերթական անգամ բարձրացել էր ազգային ժողովի ցածր ամբիոն, խոսում էր բանակցային գործընթացների մասին, ինչ որ հղումներ էր անում ինչ որ փաստաթղթերի վրա եւ փորձում էր ներկայացնել հերթական անգամ, որ Արցախյան այս ստատուսով ձևավորվել է բանակցային գործընթացի արդյունքում կամ հետևանքով։ Հարգելի հեռուստադիտողներ, անդրադարձել եմ այս թեմային, բայց պիտի շատ անդրադառնանք եւ շատ մարդկանցով պիտի անդրադառնանք, որպեսզի մարդկանց ուղերները վերջապես մտնի մի պարզ ճշմարտություն։ Արցախյան այս ստատուս քվոն ձևավորվել է ոչ թե բանակցային գործընթացների արդյունքում, այլ Արցախյան այս ստատուս քվոն ձևավորվել է պատերազմի, դավադիր պատերազմի հետևանքով, պատերազմ, որի հետևանքով կործված է Շուշին, Հադրութը օկուպացված են և նաև ցեղասպանված է մի ողջ սերունդ։ Եվ եթե Փաշինյան Նիկոլը 2018 թվականին այս Սամադուրը 2018 թվականին դուրս գար բեմ եւ ասեր, որ բանակցային գործընթացներում տեղի են ունեցել ինչ-ինչ բաներ, որ բանակցային այս երկարատև քաղաքականության արդյունքում ձեռք են բերվել ինչ-ինչ հարցերի շուրջ հետեւյալ պայմանավորվածությունները եւ պատկերավոր ասած Ջաբրայելից զորքերի հետ քաշման հրամանը դարձել է անխուսափելի, հա, եւ իրականացել տվյալ գործողությունները, որոնք բխում էին Կազանից, Մադրիդից եւ այլ փաթեթներից, հա, բանակցային Աստրախանից, Պսկովից այդ փաթեթների վերաբերյալ, եւ հետագայում այս մարդուն մեղադրեին հավատանության մեջ, այդ ժամանակ ինքը իրավունք ունենար դուրս գալ եւ էլի հղումներ անել ինչ որ փաստաթղթերի վրա։ Բայց այս մարդը մերժել է ամեն ինչ, այս մարդը բանակցությունները տապալել է ամբողջությամբ եւ երկիրը մցրել է պատերազմի մեջ։ Եվ պատերազմի հետևանքով կա ձևավորված ստատուս քվո։ Բայց հիմա կարծես թե ոչինչ չի եղել, կարծես թե պատերազմ չի եղել։ Միշալյուս ինքը նաեւ ինչ է անում, նա հրահանգ է տվել, որպեսզի խոսեն միայն ու միայն դրական թեմաների մասին։ FIFA-ի նախագահն է գալիս, UEFA-ի նախագահն է գալիս, բոքսի չեմպիոնատ են կազմակերպում, երբ որ ուսումնասիրում ես, նայում ես, հետևում ես սրանց էջերին, քեզ թվում է հանրային հեռուստաընկերությունն ես նայում, քեզ թվում է, թե դու ապրում ես ինչ-որ մի դրախտավայրում, եւ ընդամենը 3 չի առաջի օրը չէր, որ Հայաստանի Հանրապետությունում տեղի էր ունեցել այս ողբերգությունը։ Եվ այս մարդը դուրս է գալիս հիմա պատերազմից հետո, արդեն 4-րդ անգամ փորձում է իր հավատավոր բաներին, չգիտեմ ինչ ասեմ, զոմբիներ են այդ մարդը ասում, զոմբիների բան անել, հիմնավորել, որ այս ստատուս քվոն ձևավորվել է, որովհետև նախկինում տեղի են ունեցել ինչ-որ բանակցային գործընթացներ։ Կարծես թե պատերազմ չի եղել։ Եվ եթե դուք ուշադրություն դարձնեք, նաև ինքը ասում է, որ Արցախը անուղակիորեն ասում է, նախկինում ասում էր, որ Արցախը Հայաստան է եւ վերջ հիմա ասում է, որ Արցախը Ադրբեջան է եւ վերջ, եւ այսպես շարունակ։ Նաեւ եթե դուք բան անեք, ուշադրություն դարձնեք, ու մի խոսքով սա մահարազմ է, արյամս սա մահարազմ է, որի դեպ պետք է առնել միայն ռացիոնալ ճշմարիտ խոսք ասելով, ռացիոնալ եւ արգումենտաս հակափաստարկներ, կոնտրարգումենտներ բերելով։ Եթե
Այս մարդը ասում է, որ տարածքային ամբողջականությունը Արցախի, Ադրբեջանի ճանաչված է եղել Հայաստանի Հանրապետության ըստ էության բոլոր իշխանությունների կողմից, հետևաբար հարց է առաջանում, եւ նաեւ ինքը ասում է, որ ինքն էլ է ճանաչում Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը. Ադրբեջանը ասում է, դուք պիտի մեր տարածքային ամբողջականությունը ճանաչեք, ինքը հակադարձում է ադրբեջանցիներին, ասում է, «Եմեք ձեր տարածքային ամբողջականությունը միշտ ենք ճանաչել»։ Ոսո մեկին ասես դու ապուշ ես, ինքը ասի ես ապուշ եմ, ես ապուշի քարակուս եմ։ Հիմա մոտավորապես նույն բանն է տեղի ունենում Հայաստանի Հանրապետությունում։ Բայց այստեղ հարց է առաջանում, եթե դու դա քո իրավունքն է, կարող ես ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Կարող ես, բայց այստեղ եթե դու ճանաչում ես Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը եւ ասում ես, որ նաեւ նախկին իշխանություններն են ճանաչել, Լևոն Տեր-Պետրոսյանը, Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, ինչու ես դու այդ թվում, այդ դեպքում 2018, 2019 եւ 2020 թվականի զորակոչերը ուղարկել խորը ադրբեջանական ջաբրային։ Երբ որ այսպիսի հարց է հնչում, այս սամադուրը դուրս է գալիս ազգային ժողովի ամբիոն եւ ասում է, դե կներեք։ Կներեք ոչ թե հարցը, դու պիտի պատասխանատվություն կրես, Փաշինյան Նիկոլ, սամադուր։ Դու մի ոք ցեղասպանված սերնդի համար դու պիտի պատասխանատվություն կրես։ Ես նաեւ մի բանի վրա եմ ձեր ուշադրությունը ուզում հրավիրել։ Փաշինյան Նիկոլը խոսում է նախկինում տեղի ունեցած բանակցային գործընթացների մասին, ինչ որը ելի եմ ասում անթույլատրելի է, որովհետև այս ստատուս քվոն պատերազմի հետևանքով է ձևավորված եւ որևէ նախկին բանակցային գործընթացի վրա հղում անելը դա անբարոյականություն է։ Բայց եթե այս մարդը, այսինքն չի կարելի դա անել, նաեւ երբ որ ինքը հղում է անում ինչ որ փաստաթղթի վրա, որևէ կերպ չի կարելի այդ հղմանը պատասխանել ասելով, որ դու սխալ ես մեկնաբանում այդ փաստաթուղթը։ Եվ նաև պիտի ավելացնեմ, եթե դուք ուշադրություն դարձնեք, ուրեմն վերջին 3-4 տարիների ընթացքում այս մարդիկ Ադրբեջանի նախագահի հետ բարբերաբար շփվել են, բանակցություն են ստացել։ Հիմա տեսեք, օպերատիվ կապ է գործել Ալիևը պատերազմից անմիջապես առաջ մի փոքր ֆրագմենտ բացահայտեց ասելով, որ Փաշինյան Նիկոլը իրենից 2 տարի ժամանակ էր խնդրել, որպեսզի ինքը Հայաստանի Հանրապետությունում ռեպրեսիաներ անի եւ որից հետո միայն ինքը պիտի բան աներ։ Ջաբրայելիս պատկերավոր ասած զորքերի հետ քաշման հրամանատար։ Ինքը խոսում է բոլոր փաստաթղթերի մասին, իհարկե յուրովի է մեկնաբանում, բայց ինքը չի մեկնաբանում, չի խոսում այն օպերատիվ կապի մասին, չի խոսում այն նամակների մասին, որը ինքը փոխանակել է Ալիևի հետ։ Եթե դու խոսում ես, եթե դու ուզում ես հղումներ անել, այս ամադուր, դու հղումներ սկսի անել այդ նամակներից։ Տասնյակ անգամներ նախկինում Վանեցյան Արտուրի միջնորդությամբ հետագայում ասացին, որ փոխվել է, եւ Թոփչյան անուն ազգանունով մեկը կար, այդ միջնորդը ինքն է եղել, այդ կապը ինքն է ապահովել, բնական, բայց բացի դրանից կարող են ասել, որ նաեւ այլ եղանակներով այս մարդիկ 3-4 տարի մինչև հիմա իրենք կապ են պահում։ Եվ վստահաբար ես կարող եմ ասել, որ այդ նամակները, երբ որ իրենք փոխանակում են, այսինքն տասնյակ նամակներ են ուղարկել սրանք փոխանակել, տասնյակ, եւ Փաշինյան Նիկոլը ասում է, որ ինքը ազգի թիկունքում հակահայկական, հակապետական ինչ-որ թեմաների վերաբերյալ չի քննարկել։ Հիմա Ադրբեջանի նախագահը ասում է, որ post-conflict-ային իրավիճակը հարցը լուծվել է, ըստ էության Փաշինյանն էլ հաստատում է դա, ասելով, որ Հայաստանը միշտ ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Այսինքն հարցը լուծված է ըստ այս երկու մարդկանց։ Հիմա թող Փաշինյան Նիկոլը ապացուցի, որ ինքը բան է, հակահայկական պայմանավորվածությունների չի եկել։ Իմիջայլոց, երբ որ Ալիևը 2020 թվականին ասում էր, որ Փաշինյանը այսպիսի պայմանավորվածություններ է ունեցել իր հետ, Փաշինյանը ամեն ինչի մասին խոսած, բայց չխոսեց, որ Ալիևը ստում է, բայց չասաց, որ Ալիևը կեղծում է։ Ասեմ ավելին, Փաշինյան Նիկոլը փորձեց հերքել, բայց իրականում հաստատ է, նա բան արեց, խորհուրդ էր տալիս Իլհամ Ալիևին այսպես կոչված կոնֆիդենցիալ ինֆորմացիաներ չհրապարակել, սրանով Փաշինյանը հաստատում է։ Հիմա ես վստահաբար ասում եմ, որ սա նրա դավաճանական գործունեության ընդամենը մի ֆրագմենտն է, որը բացահայտում է Ալիևը, բայց ես կարող եմ սխալվում եմ։ Թող Փաշինյան Նիկոլը այն նամակները, որը ինքը ուղարկել է Ալիևին, եւ այն նամակները, որը ինքը ստացել է Ալիևից, վստահաբար ես կարող եմ ասել, որ այդ նամակները հազար ու միտեղ ֆիքսվել է, եւ Փաշինյան Նիկոլի մոտ է ֆիքսվել, եւ Ադրբեջանում է ֆիքսվել, եւ թուրքական հետախուզության մոտ է ֆիքսվել, եւ ռուսական հետախուզության մոտ է ֆիքսվել, եւ ՑՌՈ-ի մոտ է ֆիքսվել, եւ Մասադի, այսինքն հանկարծ սրա մոտը այս գեղցի շուստրի ապուշի մոտը տպավորություն չստեղծի, որ ինքը կարող է ինչ-որ գործողություններ անի եւ դա դուրս մնա
bana heta bana ay petutyunneri hatuk hetakhuzutyunneri աչքից եւ դա նաեւ ֆիքսվել է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության կողմից ֆիքսվել, որը կարծես թե վերածվում է որսորդ միության։ Հիմա ինքը հղումներ է անում տարբեր փաստաթղթերի վրա։ Նա ասում է 2010 թվականին բան է եղել, մենք Վաշե տարածքային մասին, բաժանման մասին օրենք ենք ընդունել, դրանով ճանաչել ենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, 92 թվականին մենք մտել ենք ԱՊՀ տարածք, դրանով ճանաչել ենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, մեղրին փոխանակելու բանակցություններ են գնացել, ինչ ասես չի ասում։ Հիմա թող ինքը հղումներ անի այն փաստաթղթերի վրա, նամակների վրա, որը որ ինքը փոխանակել է, այսինքն հանի այդ նամակները, այդ կոպիաները, իր ուղարկած նամակների կոպիաները եւ ստացած նամակների բնօրինակները, հանի եւ ցույց տա ժողովրդին, ասել հայերի բարեկամներ, ան էս է, սրա վերաբերյալ են մեզ բանալ, բանակցություններ վարել, բայց դա է չի անում Փաշինյան Նիկոլը, Փաշինյան Նիկոլը դա չի անում եւ կարծես թե հանրային միջավայրում աշունն էլ հաճում է, ինքն էլ է համաձայն, բայց հանրային միջավայրում այդ պահանջը կարծես թե չկա էլ, այսինքն ժուրնալիստները, քաղաքական էլիտաները, հանրային քաղաքական գործիչները, գեներալիցետը, ազգային անվտանգության ծառայության նախին սպաները պիտի դուրս գան ասեն, եղբայր, դու մեր թիկունքում ինչի վերաբերյալ ես բանակցել, մենք ունենք այս ողբերգությունը, պարզ ասա իմանան, դա էլ չկա։ Այսինքն Մարիամ ջան, մենք գտնվում ենք մի մարազմի մեջ, մենք գտնվում ենք մի մղձավանջի մեջ, բնականաբար որի մեղավորությունը նաև մերն է, որովհետև մենք ճիշտ, այսպես բան ձևով, ճիշտ ձևով եւ ուժեղ չենք կարող, չենք հակադարձում այս ապուշությանը, ընդվզում ենք պրոցեսներ ներկայացնում, բայց բան, այսպես թույլ ձևով ենք ներկայացնում եւ դա թույլ է տալիս, որպեսզի Փաշինյան Նիկոլը շարունակի իր ապուշությունները։ Մենք պետք է այս բանից հետո, այս ողբերգությունից հետո, մենք պետք է ընդհանրապես մի հարցի պատասխանենք, նաեւ մի հարցի, սրա մասին ես մի 2 տարի առաջ եմ խոսել Գյումրիում, բաներ հանրային քննարկում է, մասնակցում էին տարբեր մարդիկ, այդ թվում նաև գեներալներ քննարկմանը մասնակցում էին, YouTube-ում կա այդ բանը, այդ նյութը կա, ես հարց եմ տվել, մեզ ընդհանրապես պետությունը ինչի համար է, մենք հայերս, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, պիտի այս հարցին եւ նաեւ էլիտաները առաջին պիտի այս հարցին պատասխանեն, Հայաստանի Հանրապետությունը ինչու պիտի լինի անկախ, Հայաստանի Հանրապետությունը պիտի լինի անկախ, օրինակ, որովհետեւ մեզ թվում է, որ դա հայի անվտանգությունը ֆիզիկական, հայի ինքնությունը պահպանելու բան ճիշտ ճանապարհն է, ավելի արդյունավետ ճանապարհն է, որովհետև մենք կարող ենք, միայն մենք կարող ենք էֆեկտիվ ձևով գեներացնել, արտար ձևով գեներացնել ֆինանսներ եւ դրանք վերաբաշխել, որովհետև դա միայն մենք կարող ենք անել անկախ պետության պայմաններում, թե մենք ուզում ենք անկախ լինել, որպեսզի հային ապուշացնելու, հային էշացնելու, հային սպանդի տանելու, էքսկլյուզիվ իրավունքը պատկանի միայն հային։ Մենք ուզում ենք անկախ լինել, որպեսզի արդար համակարգում ապրել, թե մենք ուզում ենք անկախ լինել, որպեսզի միայն մենք կարողանանք ենթադրենք զինվորական գրքույկ վաճառելու էքսկլյուզիվ իրավունքը, հիմա Ավինյան Տիգրանի ականջները կսկսի վառել եւ Աղաջանյան Էդուարդի եւ նաեւ զինկոմների եւ նաեւ բաների, այդ բժիշկների, պատկանի միայն մեզ։ Ինչի համար է մեզ պետք անկախությունը, Մարիամ ջան, սրա մասին մենք պիտի խոսենք, որպեսզի Հայաստանի Հանրապետության պարլամենտում դուրս գա եւ հայ ազգին էշացնի, նվաստացնի, ստորացնի, մոլորեցնի հայ վարչապետը, այսինքն հայ վարչապետին պատկանի այդ էքսկլյուզիվ իրավունքը եւ ոչ մեկին չէ պատկանի, սրա մասին մենք պետք է լրջագույն ձևով բանանենք, մտածեն, որպեսզի հայը միայն կարողանա հային կեղեքել, որպեսզի հայը միայն իրավունք ունենա պայմաններ ստեղծելու, որ մարդկանց արտագաղթեցնի, 100 հազարավոր մարդիկ վերջին տարիների ընթացքում Հայաստանից արտագաղթել են, եւ այդ իրավունքը պատկանի միայն հային, այլ ոչ թե թուրքին ենթադրեն։ Իմ կարծիքով հələ որ պրակտիկայում մենք ապացուցում ենք հետեւյալը, որ հայը պիտի ապրի անկախ պետության պայմաններում, որպեսզի այդ իրավունքները, այդ այսպես կոչված նեգատիվ իրավունքները միայն հային պատկանի, հանկարծ ադրբեջանցին չգա այդ իրավունքից օգտվի, հանկարծ թուրքը չգա այդ իրավունքից օգտվի,
որպեսզի հայ տղաների շիրիմները կողքրտելու, շիրիմները պղծելու, շիրիմների վրա միտինգներ անելու էքսկլյուզիվ իրավունքը պատկանի հային։ Հանկարծ Թուրքը այդպիսի բաներ չանի, իմիջիայլոց ես կասկածում եմ, որ Թուրքը կարող է այդպիսի բաներ անի։ Այսինքն այս հարցի, այս կարևորագույն հարցի վերաբերյալ մենք պետք է միատ մտածենք։ Ակարեևի հայտարարությանն եմ Զանգեզուրի Միջանցքի մասով, շատերի պնդմամբ դա պատերազմի ուղիղ սպառնալիք է, խնդրեմ ձեր տեսակետը։ Մարիամ ջան, Զանգեզուրի Միջանցքի, Փաշինյան Նիկոլը, այս սամադուրը, արտաքին քաղաքական, ինչպես? Չէ, լսում եմ ձեզ։ Սամադուրը արտաքին քաղաքականությունը ինչպես է վարել այս 4 տարիների ընթացքում։ Ամեն կեր ձեռք է բերել պայմանավորվածություններ, ամեն կեր ցանկացած պայմանավորվածություն ձեռք է բերել եւ այդ պայմանավորվածությունները իր իսկ կաշվի համար նա խախտել է։ Իր իսկ ձեռք բերված հակահայկական պայմանավորվածությունը դա մի ողբերգություն է, այդ պայմանավորվածությունների խախտումը դա մեկ այլ ողբերգություն է արդեն։ Հիմա այս մարդը նոյեմբերի 9-ին Զանգեզուրի Միջանցքի վերաբերյալ ունի կոնկրետ պայմանավորվածություն։ Եթե ինչ-որ մարդիկ կան, որ մտածում են սա իրականություն չի, թող այդ մարդիկ մտնեն նոյեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետը կարդան, որտեղ պարզ սևով սպիտակի վրա գրված է, որ այս մարդը պայմանավորվել է Զանգեզուրի Միջանցքի վերաբերյալ։ Հիմա սա արդեն հակահայկական պայմանավորվածություն։ Եթե ինքը այս պայմանավորվածությունը խախտում է, այսինքն հակահայկական պայմանավորվածություն, մի աղետ, երկրորդ աղետ հակահայկական պայմանավորվածության բանը, խախտումը, սա դառնում է արդեն երկրորդ աղետ։ Հիմա նա փորձում է ասել, որ ինքը այդպիսի պայմանավորվածություն ձեռք չի բերել։ Իմիջիայլոց նոյեմբերի 9-ի հայտարարության, եթե չեմ սխալվում, 6-րդ կետում նաև ինքը Շուշի բառը այդ պայմանավորվածության մեջ է գրված, է Շուշի քաղաքի անվանումը գրված է Շուշա, եւ այդ տեքստի տակ ինքը ստորագրում է, օֆիցիալ նա ընդունում է, որ Շուշին ոչ թե Շուշի է, այլ Շուշա է, եւ ընդունում է ոչ թե դա որպես օկուպացված տարածք, այլ բնիկ ադրբեջանական մշակութային տարածք, քաղաք Շուշա անունով։ Ինչը իմիջիայլոց իրենք բան են արել, թարգմանել են Հայաստան, հայերեն լեզվով են թարգմանել, եւ հերթական անգամ հայերեն լեզվով թարգմանության մեջ ոչ թե Շուշա է գրված, այլ Շուշի է գրված, բայց եթե դու ստորագրում ես մի փաստաթուղթ, որում Շուշին Շուշա է, այնտեղ գրված է մոտավորապես վեճերին, որ կարիդոր не будет затрагивать город Шушу, եթե Շուշի լինես, կլինես կարիդոր не будет затрагивать город Шуши, հիմա այդ տեքստը իրենք թարգմանել են, սխալ են թարգմանել, փորձել են մանիպուլացնել եւ ասում են, որ կարիդորը պետք է Շուշի քաղաքին չգտնի, ոչ թե Շուշին պիտի ասել գրված, այ Շուշա, ինչի տակը որ դու ստորագրել ես, այդ տեքստը պիտի թարգմանվեր կոնկրետ հայերեն լեզվով, բայց ինքը էլի սխալ թարգմանություն է արել, այսինքն շարունակում է այս անձնավորությունը, շարունակում է ազգային անվտանգության ծառայության գործակալը ձեռք բերել պայմանավորվածություններ եւ այդ պայմանավորվածությունները ուրիշ մարդկանց, երեխաների, զինվորների հաշվին խախտել եւ քցել։ Իմիջիայլոց, եթե դուք հիշում եք, Թուրքիայի երբ մտան անը Սևլիջի տարածք, երբ որ Փաշինյանը, հիշում եք, չէ՞, մայիս ամիս 2021 թվական, երբ որ Փաշինյանը գնացել է Սյունիքի մարզի մարզպետարանում խորհրդակցություն անցկացրեց եւ ասեց, որ այդ տեքստի մեջ չէ որևէ խոսք անգամ չկա Զանգեզուրի Միջանցքի վերաբերյալ, բառացիորեն մի քանի օր հետո ադրբեջանական զորքերը ներխուժեցին եւ օկուպացրեցին հավելյալ տարածքներ, հասկանում եք։ Այսինքն այս մարդու պայմանավորվածությունը աղետ է, պայմանավորվածության խախտումը աղետ է։ Հետևապես ինքը պիտի իրավունք չունենա, որպեսզի ներկայացնի հայ ազգը Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին միջազգային ասպարեզում։ Դրա համար ի՞նչ է պետք։ Դրա համար պետք է, մեռանք ասելով, որ բոլորը ինչ կոմպրոմատներ, որ ունեն այս անասունի վրա, այդ ոչ կոմպրոմատային բազան բացառությամբ այս կեղտոտ քեշ բանը սրիկաների սերական կյանքին վերաբերող անհետաքրքիր թեմաներին, մնացած թեմաների վերաբերյալ, սկսած իրենց գործակալական գործունեությունից եւ վերջացած կոռուպցիայով, վերջացած Ալիևի հետ բանակցությունների այդ փաթեթով ամբողջությամբ պիտի հրապարակվի, որպեսզի ժողովուրդը
Երևանում հապի դուրս։ Սա եզակի բան ճանապարհներից մեկն է, որովհետև իր ամեն օր, ամեն ժամ, ամեն վարկյան մնալը նոր աղետ է, նոր դագաղներ են, նոր ընտանիքներ են, ծխերը մարած։ Այս մարդիկ, Մարիամ ջան, ուրիշների երեխաների հաշվին, ուրիշների ճակատագրերի հաշվին, ճակատագրում են իրենց ստորությունները, ուրիշ բան, ինչ էլ մենք խոսենք, էլի վերջում գալու ենք հանգնել հանգին դրան։ Եվ գալով այս ներքաղաքական զարգացումների, պարոն Համբարձումյան, ձեր տեսակետը գործիքակազմը փոխվում է Նիկոլ Փաշինյանի դեմ պայքարի, բայց նպատակը չի փոխվում, համեցեք։ Ես չգիտեմ ինչ գործիքակազմ է փոխվել, ես կամ նպատակը բնականաբար այս մարդը պիտի հեռանա, որպեսզի մենք կարողանանք շնչել։ Այս պարտը պիտի հեռանա, որպեսզի այս պերմանենտ մղձավանջը վերանա։ Հիմա այս մարդուն հեռացնելու համար կան կոնկրետ, պահանջվում են կոնկրետ գործողություններ, եւ այդ գործողությունները վերաբերվում է սրան։ Ընդդիմության մեջ կան մարդիկ, ովքեր ինֆորմացված են, որ այս մարդը եղել է գործակալ։ Մարիամ, տեսեք, ազգային ժողովի աշխատանքները տարիներ շարունակ նախագահում էր մեկը, ով ում ճակատին գրած է գործակալ օմեգա։ Ում վերաբերյալ կան տեղեկություններ, որ համագործակցել է թուրքական հատուկ ծառայությունների հետ։ Եվ այդ հարցը ազգային ժողովում չի քննարկվում։ Հիմա այն մարդիկ, ովքեր այդ հարցը ազգային ժողովում չեն քննարկում, ասում են, մենք պիտի Փաշինյանին ուզում ենք հերացնենք։ Եթե ձեր նպատակները անկեղծ են, ուրեմն դուք իմ եղբայրներ եք։ Բայց դուք պիտի այնուամենայնիվ ձեր որոշակի քաղաքական գործունեության վերաբերյալ ինչ որ պարզաբանումներ ներկայացեք, որովհետև Գյումրին, օրինակ, Գյումրիի բնակիչները, Սաբոտկա, Թուրքի Մայլան, Նորավան, Տեքսի, չգիտեմ ինչ, այդ մարդիկ ապշած են, այն մարդիկ հարցեր են տալիս, ասում են, Արթուր ջան, ո՞նց կարող է թուրքական հատուկ ծառայությունների հետ համագործակցած անձնավորությունը ղեկավարի Հայաստանի Հանրապետության արտաքին գործոստ նախարարություն։ Դա ո՞ս կարող է տեղի ունենալ։ Աննա Մկրտչյանը շատ պարզ ձևով ընդդիմության ողջ գործունեությունը այս 3 տարվա կամ 4 տարվա, գումարած նաև բարգավաճ լուսավոր Հայաստան, պետք է դնել մի կողքի, Աննա Մկրտչյանը մի հատ, ես նկատի ունեմ խորհրդարանական ընդդիմության, եւ Աննա Մկրտչյանի այդ մի ֆրազը պետք է դնել մի կողքի, երբ որ ինքը ասաց, Փաշինյան ասում է, ես քեզ հարց եմ տալիս, դու այդ հարցին պատասխանելու համար ուղարկում ես ամբյոն գործակալ օմեգային։ Եվ եթե դուք ուշադրություն դարձնեք, բազմաթիվ անգամներ են եղել, երբ որ ամենասուր, ամենավերջին քննադատություններն են հնչել Փաշինյան Նիկոլի ուղղությամբ, ասեին, բայց ինքը շատ լուր է մնացել։ Բայց երբ նույնիսկ այս մարդուն ասում են, նույնիսկ այս մարդուն հայոյակ են տալիս, ինքը նայում է, ասում է, բարև ձեզ։ Բայց երբ որ հնչեց այդ ձևակերպումը, որ ես քեզ հարց եմ տալիս, ասում է, տղա ջան, դու գործակալ օմեգային ես ուղարկում, ազգային ժողովը կարելի ասել պիտի պայթեր արդի։ Իմիջ հայլոց Գյումրիում ասում են, որ Աննա Մկրտչյանին հորդորել են, խնդրել են ոչ իշխանական պատգամավորները, ընդդիմադիր պատգամավորները, որպեսզի ինքը այլևս գործակալ օմեգա ձևակերպումը չանի, այսինքն որպեսզի ինքը իրերը չկոչի իր անուններով։ Հիմա, եթե մենք ուզում ենք այս անասունից, այս դավաճան պատուհասից ազատվել, ուրեմն ընդդիմությունը պետք է իրերը կոչի, ի հեճուկս նաև իրենց բանի անվտանգության, իրենց քաղաքական հետագայի, իրերը պետք է կոչի իրենց անուններով, եւ պետք է պարզաբանումներ պահանջի, եւ այս թեմաների վերաբերյալ պիտի ժողովրդի հետ խոսի։ Եթե ընդդիմությունը շարունակեց այս գործիքակազմով, հարգելի բարեկամներ, Փաշինյան Նիկոլը ուշտ է շուտ կորելու է գրողի ծոցը։ Հարցը հետևյալի վերաբերյալ է, ինքը շուտ է կորելու գրողի ծոցը, թե ուշ է կորելու գրողի ծոցը։ Մեր միջոցով է կորելու գրողի ծոցը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների պայքարի միջոցով, թե ասենք թուրքական, ռուսական, ամերիկական, մալազիական հատուկ հետախուզությունների գործունեության արդյունքում է կորելու գրողի ծոցը։ Բայց որ այս չարիկը վերջանալու է, ես վստահաբար ասում եմ, հիմա մեզ պետք է, որպեսզի մենք կարողանանք սրա հախից գալ, մենք կարողանանք սրա կաշին քերթել,
ինչ է պետք դրա համար, դրա համար պետք է որպեսզի իրերը կոչվի իրենց անուններով, դրա համար պետք է որպեսզի ընդդիմությունը դուրս գա եւ ներկայացնի թե այս մարտը 20 անգամ 30 անգամ նամակները փոխանակել Ալիևի հետ, այդ ի՞նչ նամակները դրա համար պետք է որ ընդդիմությունը ներկայացնի փաստաթղթեր. Ես խոսում եմ փաստարկների լեզվով, բայց ընդդիմության մեջ կան մարդիկ, ովքեր ունեն փաստ տեղեկանքներ. Դրա համար պետք է որ իրենք այդ տեղեկանքները ներկայացնեն հանրությանը, որ օրինակ Փաշինյան Նիկոլը եղել է ազգային անվտանգության ծառայության ուղիղ վերահսկողության տակ գտնվող անձնավորություն, որի ընդդիմադիր քաղաքական գործունեությունը եղել է լեգենդ ստեղծած ԱԱՑ-ի կողմից. Դրա համար պետք է որ այս մարդիկ դուրս գան, եթե հրապարակներ գնան հանրային հերոստանգերությունից, եթե պահանջեք ներկայացնեն այս մարդկանց կոռուպցիոն գործունեությունը. Այս մարդիկ 4 տարի են երկու ձեռը քշտել են եւ ինչ են անում, ինչ կան հնարավոր է տանում են պարգևավճարներից, սկսած պարգևավճարներից վերջացրած այլ գործողություններով. Վերցրեք այս մարդկանց ուսումնասիրեք բանը իրանց կապիտալները մինչեւ 2018 թվականը, երբ որ Պապիկյան Սուրիկին Նիկոլ Փաշյանը 5000 դրամ տալիս էր, ասում էր 1000 դրամը գնալու ճանապարհ, գնալու ծախս 1200 դրամը, 1200 դրամը գալու ծախս Գյումրի, այն 2500 դրամին էլ ճանապարհին կառնես Պերաշկի կուտես, դա եղել է մինչև 2018 թիվը, բայց 2018 թվականից հետո Պապիկյան Սուրիկը, ես փոքրիկ, շատ փոքրիկ ֆրագմենտների մասին եմ խոսում, արդեն բան է անում, այդ աշխատանքային այդ Զավթրիկ կոչված անում է ինչ որ ռեստորաններում, որտեղ միայն մուտքը 55000 դրամ է։ Հիմա այս ամենի մասին տեղեկատվելով պիտի ընդդիմությունը ներկայացնի։ Եթե ընդդիմությունը չի կարող ներկայացնել, հազարու մի պատճառ կա, չգիտեմ։ Միգուցե ես սխալվում եմ, Փաշինյան Նիկոլը ազգային պետական գործիչ է, այ մարդ սխալվում են, շառ են գանում, ընդդիմությունը կարծում է, որ այնուամենայնիվ դա ազգային գործիչ է, մենք ասում ենք դավաճան, սա ազգային գործիչ է, պետք չի իրեն վնասել։ Ուրեմն եկեք դա ֆիքսենք։ Բայց ես վստահ եմ, որ եւ ընդդիմությունն է հավատացած, որ սա դավաճան է, կոնկրետ դավաճան է։ Ես կարող եմ բառարաններով ապացուցել, էնցիկլոպեդիաներով ապացուցել, համ լայն իմաստով, համ մեղի իմաստով, համ քրեական իրավունքի տեսակետից, որ այս մարդը իրականացած է դավաճանական գործողությունները։ Հետևապես Լյուբվին Ավանյև Սեմյատը խարաշի այս անձնավորության հետ պայքարում բոլոր մեթոդները արդարացված են միայն թե այս մարդը բան աղնի, կագնի դատարանի առաջ, դատաստանի առաջ եւ այս չարիքից ազատվեն։ Հետևապես ընդդիմությունը պետք է ողջ բոլորս, ընդդիմություն լայն իմաստով, բոլորս պետք է կարողանանք մեր արսենալում ինչ որ կա սրա դեմը օգտագործել, որովհետեւ իր ամեն օրը նոր դագաղներ, ամեն օրը նոր ընտանիքներ են ծուխը մարած։ Այսքանը։ Շնորհակալություն, պարոն Համբարձումյան, որ չմերժեցիք մեր զրույցի առաջարկը։